Բարև Հայաստանյան ներքաղաքական արագընթաց զարգացումների, արագընթաց սրացումների համապատկերում կարծես ուշադրությունից դուրս մնաց մի կարևոր խնդիր, որ վերաբերում է հայ-ռուսական հարաբերություններին եւ Հայաստանի էներգետիկ անվտանգությանը։ Խոսքն այն մասին է, որ Հայաստանը հրաժարվել է հայկական ատոմականի շահագործման ժամկետը երկարաձգելու համար աշխատանքների ռուսական վարկից։ ADTV հարցազրույցների եթերում ես զրուցելու եմ էներգետիկ անվտանգության ինստիտուտի ղեկավար, քաղաքական գիտությունների դոկտոր Վահե Դավթյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Դավթյան։ Արդեն տևական ժամանակ ատոմականում ռուսական վարկի միջոցով այդ աշխատանքները ընթանում էին, շարունակվում էին, հիմա պարզվում է, որ Հայաստանը հրաժարվում է վարկի մնացյալ հատվածից, ես ճիշտ եմ հասկանում, ինչ ծավալի մասին է խոսքը մոտավորապես։ Տեսեք, իրականում իշխանությունները մինչև չեն բացում փակագծերը, քանի որ ընդամենը 2 օր առաջ հայտարարվեց, որ խնդրել են ռուսական կողմին երկարացնելու վարկի մարման ժամկետը, ստացել են մերժում եւ ըստ այդմ որոշում է կայացվել հրաժարվելու ռուսական վարկից։ Սա ակնհայտորեն իր մեջ բավականին շատ ռիսկեր է պարունակում եւ միաժամանակ շատ հարցեր է առաջացնում։ Հարց համար առաջին, եթե մենք այնուամենայնիվ հրաժարվում ենք Ռուսաստանի կողմից տրամադրված վարկից, ապա որտեղից ենք վերցնելու այն գումարը, որն անհրաժեշտ է ատոմակայանի մոդեռնիզացման աշխատանքները ավարտին հասցնելու համար։ Խոսքը հիշեցնում գնում է 270 միլիոն դոլարի մասին, որը սահմանված է 2015 թվականի Հայաստանի եւ Ռուսաստանի կառավարությունների միջև կնքված միջպետական պայմանագրով։ Հարց համար առաջին։ Երկրորդ հարցը, որը եւս առանցքային է, եւ այստեղ մենք մի փոքր պետք է տեղափոխենք կոմերցիոն տիրույթ, քանի որ ակնհայտ է, որ այն պայմանները, որոնցով ռուսական կողմը տրամադրել է Հայաստանին այդ վերոնշյալ վարկը, տրամադրվել է բավական արտոնյալ պայմաններով։ Խոսքը գնում է տարեկան 3% տոկոսատվույթի մասին, ինչը եթե համեմատենք հետխորհրդային տարածքում Ռուսաստանի այսպես հարկային, միջուկային վարկերի տրամադրման քաղաքականության միտումներին, ապա կտեսնենք, որ նույն Բելարուսին վարկը ատոմական կառուցելու համար տրամադրվել է 5.6%-ով եւ այլն, այսինքն այն վարկը, որը տրամադրվել է օբյեկտիվորեն բավականին հարմար պայմաններով եւ իրականում այն արտոնյալ ժամկետը, որը արկա է պայմանագրի շրջանակներում արձանագրված, այլևս սպառվել է եւ այս տարվա հունիսից մենք պետք է սկսենք արդեն այդ վարկի մարումներ իրականացնել։ Ինձ համար առնվազն հասկանալի ինչու է խնդիրը կայանում, բանրանում է, որ մի կողմից իհարկե ատոմականի վերանորոգման աշխատանքները ընթացել են եւ շարունակում են ընթանալ բավականին արդյունավետ եւ բերել որոշակի դրական արդյունքների, 19 թվականին արդեն միացել են ատոմակայանի ցանցին, բայց այնուամենայնիվ խնդիրը պետք է դիտարկել ավելի լայն մեր էներգատրանսպորտային համակարգում առկա ճգնաժամի համատեքստում։ Ինչու է ճգնաժամը կայանում։ Երկրում արտադրվող էլեկտրաէներգիայի ծավալները գնալով նվազում։ Եվ ներկայումս կորոնավիրուսի այս համավարակի պայմաններում եւս արկային նմանատիպ միտումներ իմ գնահատականներով, իմ հաշվարկներով այս առաջին կիսամյակում մենք ունենալու ենք էլեկտրաէներգիայի գեներացման անկում մոտավորապես 20%-ի չափով։ Այս միտումը շարունակական բնույթ է կրելու։ Սա նշանակում է, որ ամբողջ էներգահամակարգը, այդ թվում նաեւ ատոմակայանը, նվազեցրել է իրենց օգտակար գործողության գործակիցը։ Եվ փաստորեն այդ վարկի մարումը, որ սահմանված է պայմանագրով, գոյացնում է լրացուցիչ բեռ Հայաստանի էներգետիկ համակարգի եւ մասնավորապես էլեկտրաէներգիայի սակագնի վրա։ Եթե խոսենք կոնկրետ թվերով, ապա եւ դա արկա է նաեւ պաշտոնական հայտարարությունների մակարդակով, ատոմակայանի վարկի մարումը այս տարվանից պետք է ձևավորել լրացուցիչ բեռ երկինասուն գործող սակագների վրա 2 դրամի չափով։ Բայց եթե բեռը ավելանում է, դա չի նշանակում, որ ատոմակայանի վերանորոգումը կարող է հետաձգվել կամ բան, դա իմպերատիվ պահանջ է, չէ՞, եւ դա անհրաժեշտ է։ Միանշանակ սա իմպերատիվ պահանջ է, քանի որ սա այն ծրագիրը չէ մոդեռնիզացման, որը պարզապես հաստատվել է, մշակվել հաստատվել է Հայաստանի եւ Ռուսաստանի կողմից, սա այն ծրագիրն է, որը հաստատվել է այս ոլորտը միջուկային էներգետիկան կարգավորվող առանցքային անդրազգային կազմակերպության ՄԱԿԱՏ-ի կողմից, եւ եթե մենք մինչեւ 2021 թվականի ավարտենք այդ վերանորոգման աշխատանքները, ապա հայտնվելու են բավականին լուրջ ռիսկերի առաջ նաեւ միջազգային անդրազգային կազմակերպությունների առաջ Հայաստանի ստանձնած պարտավորությունների կատարման տեսանկյունից։ Տեսեք, խոսքը չի գնում այն մասին, որ եթե մենք հրաժարվում ենք ռուսական վարկից, ապա աշխատանքները կապցեցվում են։
նախարար Պապիկյանը հայտարարեց, որ սեփական միջոցներից պետք է այդ աշխատանքները իրականացնեն, բայց լավ կլիներ, որպեսզի իշխանություններն ավելի անկեղծ եւ ներկայացնեն այդ ինչ սեփական միջոցների մասին է խոսքը։ Պրոստը բյուջետային միջոցների մասին է։ Թե գուցե մասնավոր սեկտորից փոխելու են ինչ-ինչ գումարներ, ներդրումներ բերել ատոմակայանի վերանորոգման համար։ Այս հարցի պատասխանը ես կարծում եմ հույժ անհրաժեշտ է, որպեսզի իշխանությունները այսօր տան։ Բայց առանցքային խնդիրն այստեղ նրանում է, եւ մենք դա միշտ պետք է հաշվի առնենք, որ ամբողջ աշխարհում միջուկային էներգետիկայի զարգացում եւ ատոմակայանի կառուցումը, շահագործումը, վերանորոգումը մշտապես եղել է եւ կա միջազգային կոոպերացիայի արդյունք։ Հայկական ատոմակայանը դա խորհրդային միության ժառանգություն։ Ասեք, այստեղ մի հարց տամ էլի, խորհրդային միության ժառանգությունը ասում են վարկը տրամադրում էր ոչ թե ուղիղ Հայաստանին, այլ Ռոսատոմին, ես ճիշտ գիտեմ։ Այսինքն անմիջականորեն Հայաստանին չէր տրամադրում եւ նման ռեակտորներ, ինչպես դուք եք ասում, միայն խորհրդային միությունում էին կառուցում, այլ կազմակերպություն ֆիզիկապես հնարավոր չէր կարող դա անել։ Այսինքն հրաժարվում ենք մենք Ռոսատոմից, նշանակում է խնդիրներ ենք ունենում Ռուսաստանի հետ, մոտավորապես կարելի է նման եզրահանգման կա։ Տեսեք մոդելն ինչպիսին է, որ ուրեմն որքան որ դա պարադոքսալ չհնչի, բայց այնուամենայնիվ Ռոսատոմի հետ համագործակցությունից մենք այս որոշման շրջանակներում ամենևին չենք հրաժարվում։ Մենք հրաժարվում ենք ռուսական վարկից, որը 15 թվականի պայմանագրով հատկացվել է ոչ թե Ռոսատոմին, այլ դա միջպետական պայմանագրով կարգավորվող վարկային ծրագիր է, որը տրամադրվում է հայկական կողմին։ Հայաստանը որպես գլխավոր ուրեմն այդ ծրագիրը իրականացնող սուբյեկտ ընտրել է Ռոսատոմ կազմակերպությանը եւ հատկանշական է, որ անգամ եթե մենք վերջնականապես գնանք սեփական միջոցներով ուրեմն այս վերազինման աշխատանքներն իրականացնելու ճանապարհով, միևնույն է այդ աշխատանքները իրականացնելու է Ռոսատոմը։ Ինչու՞, որովհետև միջուկային էներգետիկայի ուրեմն վերազինումը այս ոլորտում նախագծերի իրականացումը դա նախ եւ առաջ գիտական դպրոց է, որը կրկին ես վերադառնում եմ այն հիմնադրույթին, որ ձախորվել է խորհրդային միության տարիներին եւ առ այսօր դեր միջուկային էներգետիկան հայկական ատոմակայանը կառավարում է առավելապես խորհրդային, այնուհետեւ ռուսական տեխնոլոգիաներով։ Այստեղ Ռոսատոմի հետ համագործակցությունը այլընտրանք չունի։ Ճիշտ է, կարծիքներ են հնչում, որ եկեք ֆրանսիացիների հետ օրինակ համագործակցենք, ֆրանսիացիների հետ մենք որոշակի համագործակցություն ունեցել ենք եւ ունենք, որոնք ուրեմն աշխատում են առանձին խնդիրների լուծման ուղղությամբ։ Կարծիքներ են հնչում, որ եկեք վաստենք այս երկխոսությունը Հնդկաստանի եւ Չինաստանի հետ։ Ես կարծում եմ այստեղ մենք որոշակի նաեւ աշխարհակաղակական ենթատեքստ կարող ենք տեսնել, որովհետեւ այնուամենայնիվ Չինաստանը եւ Հնդկաստանը այսօր դինամիկորեն զարգացնում են միջուկային էներգետիկայի ոլորտում հարաբերությունները Ռոսատոմի հետ։ ԵՄ-ի հետ կապված եւս որոշակի սկեպսիս ունեմ, ինչու, որովհետեւ հայտնի է 17 թվականի հայտնի համապարփակ եւ ընդլայնված համագործակցության պայմանագիրը ԵՄ-ի եւ Հայաստանի միջեւ, որի ուրեմն Հայաստանը պետք է գնա ատոմակայանի կոնսերվանտ ճանապարհով։ Ըստ այդմ Ռուսաստանի հետ համագործակցություն այս ոլորտում հույժ անհրաժեշտ է, հատկապես հաշվի առնելով, որ պայմանները, որոնցով վարկը տրամադրվել է, կրկնում են Բալկանի արտոնյալ։ Լավ, վարկի հետ կապված այս պատմությունը կապ ունի գազի գնի հարցում անհամաձայնությունների եւ մեծ հաշվով հայ-ռուսական հարաբերությունների ներկայիս վիճակի հետ։ Ուղղակի կապ չունի գազի գնի հետ, բայց իհարկե գազի գինը, այսինքն ապրիլի սկզբին Գազպրոմ ընկերության կողմից ներկայացված հայտը, նաեւ այս վարկային ուրեմն ծրագրի կասեցումը, ինչ որ իմաստով նաեւ Հարավկովկասյան երկաթուղու շուրջ առկա խնդիրները եւ կոնցեսիայի խզման հնարավորությունը ի վերջո վկայում են հայ-ռուսական հարաբերություններում առկա շատ խորքային խնդիրների մասին, ինչու, որովհետև ճիշտ է, դիվանագիտական, այսպես ռետորաբանական պաշտոնական մակարդակով մենք ունենք դեռևս կայուն հարաբերություններ, բայց եւ հարցը տեղափոխում ենք առանձին անվտանգային ոլորտներ, էներգետիկա, տրանսպորտ, այո, խաղաղ ատոմ եւ այլն, այստեղ խնդիրներն ակներև են։ Եվ իհարկե մենք նրանք պետք է դիտարկենք որպես հայ-ռուսական հարաբերությունների կարևոր ինդիկատոր եւ համալիր մոտեցում։ Գազի գնի հարցը հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովում ինչ ընթացքի մեջ է, ինչ ունեցանք, լավ, բարդ է այդ գնի կառուցվածքը հստակ վերլուծել, բարձրաբանել, հասկանալ, թե ինչպես է որ գալիս է սահմանին այսքան դրամով, դոլարով, հասնում է սպառողին ինչքան եւ ինչքան հնարավորություն կա էժանացնելու կամ թանկացնելու կամ անընդհատ կարծես անհրաժեշտություն է։ Այս փուլում Դա մենք գիտենք, որ առաջին աշխատանքային քննարկումը եղավ հունիսի 4-ին, ես ուշադիր հետևում էի դրան եւ կարող եմ ասել, որ
հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, որը ներկայացրել էր մոտ 10 օր առաջ իր առաջարկները, իր հաշվարկները, այդքան էլ ամուր դիրքերից չի հանդես գալիս, իսկ Գազպրոմ Արմենիան առնվազն ակտիվորեն պայքարում է այդ փաստարկների դեմ, որոնք բերված են հանձնաժողովի կողմից, սպասենք մյուս հնարքմանը, բայց իմ տպավորությունը հետևյալն է, որ Հայաստանի կառավարության ձեռքերում եղած, այսպես ասած, զինանոց այլևս սպառվել է այս հարցում։ Քանի որ Գազպրոմ Արմենիայի կողմից ներկայացում են այնպիսի փաստարկներ, որոնց դեմ բավականին դժվար է ինչ-որ հակափաստարկներ կայացնել։ Ես բազմիցս խոսել եմ այդ թվում նաև դերիեթերում այն մասին, որ խնդիրը պետք է դիտարկել նախ եւ առաջ 2013 թվականի հայտնի գազային պայմանագրերի համատեքստում, որոնք իապես սահմանափակել են մեր ազդեցությունը Հայաստանի գազատրանսպորտային համակարգի կառավարման ոլորտում։ Խնդիրը գտնվում է նաև Գազպրոմ Արմենիայի բիզնես մոդելի մեջ, որը ինչպես գիտենք, ենթադրում է ուրեմն հետևյալ ցուցանիշը, ընկերության ներքին շահութաբերության նորմը կազմում է 9%, որը բավականին բարձր ցուցանիշ է, հաշվի առնելով ինֆլյացիան, հաշվի առնելով ուրեմն բավականին ծավալուն ներդրումային ծրագիրը եւ այլն։ Խոշոր հաշվով այն սակագինը, որը մենք այսօր ունենք, այն բաղկացած է 3 հիմնական բաղադրիչների։ Տեսեք, առաջինը դա գինը սահմանին $165, երկրորդը դա մաքսային վճարներն են, մոտավորապես $40-42, եւ մոտ $50 դա Գազպրոմ Արմենիայի ծախսերն են, ներառյալ նաև շահույթը։ Հիմա հասկանալի պատճառներով այս երկու բաղադրիչները մենք այսօր փոխել չենք կարող, որովհետեւ գազի գինը սահմանին հաստատվել է հունվարի 1-ով 2020 թվականին եւ գործել է մինչեւ տարեվերջ։ Այսօր մենք պետք է մտածենք արդեն 21 թվականի սահմանին գնվող գազի գնի մասին։ Բայց ասարցը կարծես թե օրակարգից դուրս է, այսինքն առնվազն ես ինչ-որ կիրառական քայլեր այս ուղղությամբ չեմ տեսնում։ Հետևաբար երկրորդ բաղադրիչը ևս անփոփոխ է, ինչ վերաբերում է երրորդին, ես ուզում եմ հատկապես այստեղ ուշադրությունը դարձնել այն բանի վրա, որ այդ $50, որ ես մատնանշեցի, դրա շուրջ 30%-ը կազմված են Գազպրոմ Արմենիայի աշխատավարձային ֆոնդից, ինչպես նաև գազատրանսպորտային համակարգում առկա գազի կորուստներից։ Երկուսն էլ բավականին բարձր են։ Եվ հենց այստեղ է, որ պետք է իրական աշխատանք իրականացնել։ Նախ եւ առաջ նվազեցնելով Գազպրոմ Արմենիայի կորուստները, որոնք 6.7% են, սա ճգնաժամային ցուցանիշ է, վստահեցնում եմ ձեզ, որովհետեւ միջազգային պրակտիկայով եւ զուգահեռ հասկացնում, ամենաընդունելի եւ նորմալ կորուստների ցուցանիշը դա 2-ից 3%-ն է։ Մեզ մոտ հասնում է մոտավորապես 7%-ի։ Սա խնդիր է, որը կենթակա է ներքին կորպորատիվ կառավարչական խնդիրների ուրեմն լուծման, այդ այս ճանապարհով պետք է գնա ընկերությունը։ Ինչ վերաբերում է աշխատավարձային ֆոնդին, ապա թեև հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը առաջարկեց, որ Գազպրոմ Արմենիան կրճատի աշխատակազմը շուրջ 1500 միավորով, ես կարծում եմ սա բավականին օպորտուն եւ օպիկ մեթոդ է, որտեղ ի վերջո մենք գործում ենք մարդկանց, սա պետք է նախ եւ առաջ հստակ հասկանալ։ Եվ կարծում եմ, որ ժամանակակից տնտեսագիտությունը եւ կառավարման գիտությունը, մենեջմենտը ունեն գործիքներ եւ առաջարկում են մեթոդներ, որոնք թույլ են տալիս կրճատելու ընկերության ներսում ծախսերը առանց կոլեկտիվի կրճատման ճանապարհով գնալու։ Եվ այստեղ է, որ պետք է Հայաստանի Հանրապետության կառավարությունը հստակ դիրքորոշումը հայտնի, որը սակայն կարծում եմ այնքան էլ չի համապատասխանում ներկայումս հնչեցած դիրքորոշումը սոցիալական պետության գաղափարաբանություն։ Հասկանալի է, մեծ հաշվով լինի դա ատոմակայանի վարկ, լինի դա գազի գին եւ այլն, ավելի շատ եւ ավելի շուտ քաղաքական խնդիր է, քան տնտեսական։ Ըստ էության կարող ենք եզրակացնել, որ Ռուսաստանի համար անընդունելի է Հայաստանի նոր իշխանությունների առաջարկած խաղի կանոնը, այն է երկու ինքնուրույն, ինքնիշխան, սուվերեն պետությունների հավասար հարաբերություններ։ Գուցե ես ճիշտ է չէի դիտարկի ընդհանրապես այս հարցը սուվերենության տեսանկյունից եւ ընդհանրապես ոչ եմ անում որևէ առումով հարցականի տակ չդնել մեր սուվերենությունը եւ առավել եւս չփորձել այն դիտարկել հայ-ռուսական հարաբերությունների դիրույթում։ Եթե դու զարգացնում ես քո հարաբերությունները եւ բնականում հունի մեջ ես տեղավորում այդ հարաբերությունները քո տարածաշրջանում համառ գերտերության հետ, դա չի նշանակում, որ դու փորձում ես գերտերություն, այլ որ դու փորձում ես սուվերենություն։ Սա նշանակում է, որ դու հակառակը իրականացնում ես պրագմատիկ հավասարակշռված քաղաքականություն։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը
եւ կառավարությունը վերջին շրջանում վերջին 2 տարիների ընթացքում թույլ է տվել մի շարք կարող ենք դա որպես սխալ որակել, կարող ենք դա պարզապես ասել քայլ է, այո, որոնք իրականում հակասել են հայ-ռուսական հարաբերությունների բնականոն դինամիկային եւ ինչը այսօր ստանում է արդեն իր համապատասխան արձագանքը այն վերոնշյալ кейսերի տեսքով, որոնք մենք տեսել քննարկում ենք։ Տեսեք, 18 թվականից ի վեր տարատեսակ քրեական գործեր հարուցվեցին ռուսական կապիտալով աշխատող ընկերություններում, բայց իմ խորին համոզմամբ փոխարենը այն խնդիրները, որոնք բացահայտվեցին այդ ընկերություններում եւ որոնք ես ընդունում եմ կարող են իսկապես օբյեկտիվ բնույթ կրել, փոխարենը դրանք հատուկ ծառայությունների միջոցով դիվանագիտական խողովակներով հասցնել ռուսական կողմին համատեղ աշխատանքներ իրականացնել այդ խնդիրները նվազեցնելու, մինիմալիզացնելու այդ ռիսկի ուղղությամբ մենք սկսեցինք այդ խնդիրները թմբկահարել լրատվամիջոցներով, ինչը չէր կանող իր քաղաքական բացասական էֆեկտը ունենալ նաև հայ-ռուսական հարաբերությունների վրա։ Վստահեցնում այն խնդիրները, որոնք կան ռուսական կապիտալով աշխատող ընկերություններում, դրանք ամենևին էլ չեն բխում Ռուսաստանի քաղաքական establishment-ի են վերին շերտի շահերից։ Եվ քաղաքական երկխոսությունը նաև այս հարցերի շուրջ պետք է իրականացվեր հենց այս ամենաբարձր մակարդակում։ Առաջներթի երկաթուղին նկատի ունեք։ Ես նկատի եմ երկաթուղին նախ եւ առաջ, նաև որոշակի ակտիվությունը Գազպրոմ Արմենիայի շուրջ, հիշում եք Գազպրոմ Արմենիայի բուստ ընկերությունների մասով որոշակի քրեական գործեր հարուցվեցին, խոսքը գազալացակայանների մասին։ Դորից եմ կրկնում, խնդիրը ամենայն հավանականությամբ ունի օբյեկտիվ արմատներ, բայց քաղաքական PR-ի գործիքակազմին, այլ պետք է փորձել երկկողմանի ռեժիմով լուծել այդ խնդիրները առանց լրատվամիջոցների, առանց այդ խնդիրները թմբկահարելու։ Լավ, տարածաշրջանի մասին էլ խոսենք, էներգետիկ հարցերի մասին։ Թուրքիան հայտարարել է դեպի Նախիջևան գազամուղի կառուցման մրցույթ հաղթողը պետք է 270 օրում կառուցի դեպի Նախիջևան 82 կիլոմետր գազամուղ։ Սա ինչ է նշանակում, Անկարան քայլ առ քայլ զբաղեցնում է Նախիջևանը։ Խնդիրը իրականում առաջին անգամ ձևակերպեց 2010 թվականին, երբ Անկարան եւ Բաքուն որոշում կայացրեցին առայն, որ պետք է Իգդիրից գազամուղ կառուցվի դեպի Նախիջևան։ Խնդիրը շատ պարզ էր, ինչու, որովհետեւ չունենալով ենթակառուցվածքային ուղղակի հնարավորությունը, որովհետեւ Նախիջևան գազ մատակարարելու համար Ադրբեջանը այս ամբողջ տարիների ընթացքում գազի մատակարարումը դեպի Նախիջևան իրականացնում էր Իրանի հետ սվոփային մոդելի շրջանակներում, այսինքն գազ էր արտահանում իրանական աստղարա, այնտեղից Իրանը արտահանում էր գազը ուրեմն նույն ծավալով դեպի Նախիջևան, թողնելով իրեն գազի մոտավորապես 15% որպես սվոփի վճար, այո։ Բնականաբար այս իրավիճակը երկար չէր կարող համապատասխանել Ադրբեջանի շահերին եւ Նախիջևանի էներգետիկ լոկալ էներգետիկ անվտանգության ապահովման կանոն ռազմավարության մեջ չէր տեղավորվում եւ 10 թվականին Անկարայի եւ Բաքվի միջեւ բարձրացեց այս հարցը եւ վերջնական ձևավորում ստացավ ընդհանրապես վերջերս մենք գիտենք որ կնքվեցին բազմաթիվ պայմանագրեր եւ հուշագրեր Անկարայի եւ Բաքվի միջեւ 2020 թվականի փետրվարին այնքան նաեւ էներգատրանսպորտային ոլորտում ակտիվ ծրագրեր իրականացնելու ուղղությամբ Սա է թերևս խնդիրը, որ մենք հետևում ենք նաև թուրքական գազի շուկայում ռուսական Գազպրոմի դիրքերի շարունակական թուլացմանը, որովհետև 2019 թվականի արդյունքում մենք տեսանք, որ ռուսական գազի տեսակարարքաշիռը թուրքական շուկայում նվազեց մոտ 35%-ով, զիջելով ադրբեջանական գազին, եւ սա իդեպ լիովին տեղավորվում է մեկ ազգ երկու տերություն այդ հայտնի ռազմավարության, գեոռազմավարության մեջ, որը մշակվել է 20-րդ դարի սկզբին։ Տեսեք, քաղաքագիտական, փորձագիտական շրջանակներում դիտարկում են նաև, սա արդեն ձեզ որպես քաղաքագետ եմ հարցնում, դիտարկում են նաև սրա ոչ միայն տնտեսական, այլև քաղաքական կողմը եւ շատ կոպիտ ասեմ, կոպիտ ձևակերպումներով կարծես բարտեր են գնահատում սա որպես ռուս-թուրքական հարաբերություններում, այսինքն Նախիջևանը Թուրքիային, Ադրբեջանը Ռուսաստանին մոտարապես այս բանաձևով։ Կարող է նմանատիպ մոդել կյանքի կոչվել, անշուշտ,
եւ այն ենթակառուցվածքային նախագծերը, որոնք կյանքի են կոչվում այսօր Թուրքիայի եւ Ադրբեջանի մասնավորապես Նախիջևանի անմիջական մասնակցությամբ, որ կայանում են հենց դրա մասին, խոսքը ոչ միայն ձեր կողմից նշված գազամուղի մասին է, այլ նաեւ ուրեմն Կաս Նախիջևանի երկաթուղու մասին, որը ունի շատ կարևոր ռազմաքաղաքական նշանակություն, հաշվի առնելով Թուրքիայի նկատումները Նախիջևանում ռազմական բազա ստեղծելու ուղղությամբ։ Ի վերջո չմոռանանք, որ Նախիջևանը Թուրքիան ավանդաբար 21 թվականի հայտնի ազգային պակտի համաձայն համարում է իր տարածքները, ինչպես նաև Սիրիայի հյուսիսը, ինչպես նաև Էգեյան ծովում ուրեմն բազմաթիվ կղզիներ, Կիպրոս, Հունաստանի մի շարք կղզիներ եւ այլն, եւ սա տեղավորվում է Թուրքիայի այդ բավականին կոշտ ռազմավարության մեջ, որը ուղղված է մեծ մերձավոր արևելքում որպես առանցքային դերակատար կայանալու։ Շատ լավ։ Թե երկաթուղու նախագծի իրականացումը, թե գազամուղի կառուցումը անշուշտ լիովին տեղավորվում է գեոէկոնոմիկական աշխարհատնտեսական տրամաբանության մեջ եւ նախ եւ առաջ ակտիվանում են տնտեսական կապերը, ձևավորելով հող, հիմք, այնուհետեւ նաեւ քաղաքական նախագծեր կյանքի կոչելու համար։ Եվս մեկ հարց եւ ավարտենք, Հայաստանը կարող է միջամտել այս գործընթացներին այդքան ուժ, զորություն եւ իրավաքաղաքական բազա ունի։ Դե միջամտել ինչ տարբերակով, եթե խոսքը գնում է ռազմական տարբերակով, ապա ակնհայտորեն ոչ եւ դա մեզ պետք չէ, որ այո, բայց ինչ վերաբերում է դիվանագիտական խողովակներին, ինչ վերաբերում է դիվանագիտական ուրեմն եւ տարբեր լոբիստական գործիքակազմերին, որոնք մենք ունենք, ապա անշուշտ մենք կարող ենք այստեղ որոշակի դերակատարում ստանալ, թեև ասել, որ այդ դերակատարումը կարող է էապես փոխել կոնֆիգուրացիան, ես չեմ կարծում։ Մենք կարող ենք ընդհանրապես որոշակի քայլերի գնալ, պարզապես ինչ-որ խոչընդոտներ ստեղծելով այս ուղղությամբ, Թուրքիայի դեպի Նախիջևան առաջխաղացման ուղղությամբ, բայց ի վերջո պետք է օբյեկտիվ գնահատենք մեր հնարավորությունները եւ մեր աշխարհակաղակական կարգավիճակը, հասկանանք, որ գործ ունենք անձինս Թուրքիայի տարածաշրջանային գերտերության հետ, որը ոչ միայն ունի պարզապես ռեկորաբանության մակարդակով արձանագրվող ինչ-որ շահեր եւ հեռու գնացող ռազմավարություններ, այլ ունի նաեւ հստակ ռեսուրսներ դրանք կյանքի կոչելու համար։ Այնպես որ ես կարծում եմ, որ մեր դերակատարում այնուամենայնիվ այստեղ պետք է իհարկե լինի եւ մենք պետք է դիրքորոշում հայտնենք տարբեր միջազգային կառույցներում այս ամենի վերաբերյալ, բայց ուղղակի ազդեցություն մենք այստեղ ունենալ չենք կարող, հաշվի առնելով նայման, որ ինչպես դուք տեսնում եք, Թուրքիան վերջին շրջանում բավականին ագրեսիվ կեցվածք է ստացել եւ որևէ կերպով չի օբյեկտիվորեն եւ համաչափորեն չի արձագանքում տարատեսակ միջազգային կառույցների կողմից հնչեցվող պահանջներին եւ քննադատություններին եւ մեկնաբանություններին։ Տեսեք, թե ինչ է կատարվում միջերկրական ծովի արևելյան հատվածում Հունաստանի եւ Կիպրոսի ջրային տարածքների մեջ մտնող կղզիներում, որոնք փաստորեն ենթարկվում են թուրքական նախ այս պահիվերության գոնե տնտեսական էքսպանսիա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Սա IDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի էներգետիկ անվտանգության ինստիտուտի ղեկավար քաղաքական գիտությունների դոկտոր Վահե Դավթյանի հետ, հետևեք մեզ Armdeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։